Քրիստոնյան չի կարող նահանջել, միասնական եւ բռունցք դառնալու, աղոթելու եւ Աստծո պարգեւ հայրենական հողում արարել է պետք։ Տարեմուտին պատգամ է տալիս Գուգարաց թեմի առաջնորդը։ Բայց Ստեփանյան, հայ շնորհակալություն ծրիցի եւ մեր հիշանք օդորը, մեր հիշանք չմերժելու համար։ Եվ միանգամից ծրիցից սկսենք անցնող տարվա, 2022-ն է ամփոփվում ու նաև նոր տարվա շեմին ենք։ Ինչպիսին է 2022 թվականը մեր համար, մեր մարզի համար, Գուգարաց թեմի համար։ Շնորհակալություն այս գեղեցիկ հնարավորություն անձեռնելու համար։ Գուգարաց թեմի համար պետք է ասել, որ տարին բավական լավ էր նոր ձեռքբերումների համար, աշխատանքային առումով, քարոշչական առումով, հոգևոր բնույթի գործները ծավալելու համար բավականին լավ են, բայց ինչը չենք ասի մեր հայրենական կյանքում։ Այս տեսակ փորձությունները, խաղաղության պակասը, մահերը, որը շատ վատ անդրադարձավ մեր հայրենական կյանքում, բնականաբար այդ ամենն էլ անդրադառնում է մեր թեմի վրա ծավալելու գործունեությունը ծավալելու համար, բայց փառք Աստծո, պիտի Աստծուն փարթանք եւ առաջ նայենք եւ պիտի հայցենք տիրոջ խաղաղությունը, տիրոջ սերը անպակաս լինի Հայոց աշխարից, Արցախ աշխարից եւ ընդհանրապես բովանդակ մարդկությունից, որովհետև եթե սերը պակասում է, խաղաղությունը պակասում է, նման երևույթների ենք մենք միշտ ականատես լինելու։ Պետք է ասեմ, Քրիստոնյան, այս դժվար փորձությունների ժամանակաշրջանում ո՞նն է լինելու մեր քայլը, մեր ամերիկը։ Ընդհանրապես շատ լավ հարց է դա, որովհետև բոլորին, որ մի հարց է սուղում, ասում են, ես ինչ կարող եմ անել։ Հենց այս պահին մի շատ գեղեցիկ 10-րդ տարի առաջ իմ միտքը եկավ Մագիստրոսի կողմից գրված Սարյակը եւ Արտույտը։ Երբ որ Արտույտը տեսնում է, ամպը գոռում է, ինքը պարկում է երկրի վրա եւ ոտքերը երկինք է պարզում։ Եվ Սարյակը ասում է, այ ամմիտ, ինչ ես անում։ Ասում է, ոտքերով պահում եմ երկինքը, որպեսզի չփլվի իմ գլխին։ Ասում է, այդ քո փոքրիկ ոտքերով ինչ պիտի անես։ Ասում է, որքան կարող եմ, այնքանը կպահեմ։ Եթե մեզանից յուրաքանչյուրին ինչքան որ վստահված է իր գործը անի, կարծում եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Այս օրերին նաև շարժակոսում սահմանների, Ադրբեջանի, Արցախի, մեր միասնականությունը չթուլացնելու մասին։ Մեր հարևանները իրենց երեխաներին դեռ փոքր տարիքից են թշնամու գարը սովորեցին, իսկ մենք հաճախակարակորդ ենք օգտագործում։ Մեր քաղաքականությունը որպես քրիստոնյա, որպես ազգով առաջին են ընդունել քրիստոնեությունը, արդյոք մենք ճիշտ ենք եւ այս ժամանակաշրջանում մեր անելիքներում բողոքություն պետք է ունենալ, որպես առաջնորդ ձեր կարծիքն եք ուզում ասել։ Գիտեք, խնդիրը այն է, որ իբրև առաջնորդի խոսք, եթե ես ասեմ, պիտի սխալ ընկալվի։ Սխալ ընկալվի ինչ առումով, որովհետև շատերը փորձեցին ճշմարտությունը խեղաթյուրել։ Ինչ առումով, որովհետև ասում են, եթե մեկ երեսիդ ապտակում են, մյուսն էլ պարծին։ Նման բան չկա քրիստոնեության մեջ։ Դա այն մարդիկ ձևափոխեցին, խեղաթյուրեցին այդ հատվածը, ինչ որ իրենց պետքն էր։ Երբեք մենք մեր թշնամիների նկատմամբ համբուժող չենք եղել եւ ագրեսոր էլ չենք եղել, որովհետեւ մենք ապրել ենք մեր բնավարում եւ չենք ցանկացել ուրիշի հողի վրա ապրել։ Խաղաղ, ստեղծագործ ապրել ենք, որտեղ որ ծնվել ենք, մեր հողի վրա, եւ նկարտումներ էլ չենք ունեցել ուրիշի ունեցվածքի վրա, սակայն հակառակ ուրիշն է, որ ամեն անգամ ցանկացել է տիրանալ մեր հողին, իսկ դա աստվածային պարգև է, որ Աստված տվել է մեզ մեր հողը։ Ոչ միայն պարգև, այլ նաև ավանդ է, իսկ ավանդը այն է, որ մի օր պիտի վերադարձնես տիրոջը։ Եվ ամեն անգամ մենք այսպես մաս-մաս կորցնելու հետևանքում, երբ որ գա այդ օրը, տիրոջը ինչ ենք պատասխան տալու։ Հետևաբար մենք ունենք տիրավանդ պարգև, որ պիտի պահենք, պահպանենք մեր հողը, մեր երկիրը, այն հողը, որը արյամբ է ռոկված, սկսած Սուրբ Թադեոս, Սուրբ Բարթոմեոս առաքյալներից մինչև 44 օրյա պատերազմ, մինչև սեպտեմբերյան 13-14-ի պատերազմը, հատկապես մեր տարածաշրջանում, որ ունեցանք զոհեր, 22 հերոս տղաներ կորցրեցինք, եւ նրանց արյան ռոկվեց այս հողը,
Դրա համար այսօր մեզ համար սրբություն է։ Մենք պիտի պահենք, պահպանենք եւ նույն ձեւի փոխանցենք մեր նախորդներին։ Ինչ պիտի Տիրոջը պատասխան տանք, երբ որ Տերը այդ օրը գա։ Ճիշտ ավետարանական այն հատվածն է, որ Տերը ասում է Հավասիկ քեզ 5 քանքար եւ գնա շահարկիր այդ 5 քանքարները։ Տերը տվել է մեզ։ Մենք ինչ պիտի պատասխան տանք այդ 5 քանքարների համար։ Պիտի նմանվենք այն հիմար ծառային, որ ասես Տեր, Հավասիկ ձեր 1 քանքարը որ տվել եք, մեկը վերադարձնում ենք ձեզ, որովհետեւ գիտենք դուք հստաշիշտ մարդ եք։ Այդ դրան ենք նմանվելու, բայց ընդհակառակը Աստված տվել է մեզ հնարավորություն, խելք, շնորք, աշխարհի առաջին երկիրն ենք քրիստոնյա, գիտության լույսը այստեղից է վառվել, մարդկության առաջին բնորանն ենք եղել, և դա սրանք լոկ խոսքեր չեն, սրանք են, որ պիտի մեզ համախմբեն և մեր հայրենական հողի վրա ստեղծագործենք, ապրենք խաղաղ, որովհետև խաղաղությունը Աստվածային պարգև է, եթե այդ պարգևին մենք չունեցանք, ամբողջ կյանքներս պիտի լինենք նվաճված։ Ձեր կազմում հեշտ է, որ ձեր խոսքին առավել քան սպասում են նաև այն ընտանիքները, ում զավակները այս պահանջության մեջ են, այն ընտանիքները, ովքեր կորզներ ունեցան թե 44 օրի սեպտեմբերյան վախումների ժամանակ, ինչպես ապրեն, ինչ անեն այդ մարդիկ, ձեր խոսքը որն է նրանց ամեն անգամ, երբ հանդիպում ենք իրենց կամ որևիցե մի առողության ժամանակ, շատ պարզ եւ ուղիղ ես իրենց ասում եմ, որ դուք գլուխներդ կախելու իրավունք չունեք, թող գլուխները կախեն այն մարդիկ, որոնք դրա առիթը ունեն, ընդհակառակ իրենք իրենց գլուխը բարձր պիտի պահեն, որովհետեւ իրենց որդիները երկրի վրա չեն, բայց երկնքում են, երկնքում պիտի փնտրեն իրենց զավակներին։ Իսկ մարդու համար ամենակատարյալ երջանկությունը այն է, որ իր հարազատը, իր զավակը, իր եղբայրը, իր հայրը, իր մայրը գտնվում է երկնքում Աստծո մոտ, դրանից ավելի կատարյալ ուրախություն չկա, եւ այնտեղից էլ իրենք բարեխոս են լինելու իրենց ծնողների, իր երկրի զինվորների համար, բանակի համար, իր ապրած քաղաքի համար, իրեն ճանաչողների համար, հետեւաբար ճիշտ է, նրանք չկան, բայց արդեն մխիթարություն է, որովհետև նրանք պատահական զոհեր չեղան, այլ իրենք հայրենիքը պաշտպանեցին, այրամբ իրենց գնեցին և դարձան Աստծո որդեգիրը, երկնքի արքայության բաժնեկիցը դարձան և Քրիստոսին համահավասար սեղանում ընթրիքի ժամանակ ճաշելու են այդ արքայության ժամանակ, և սա մեծ ուրախություն է ծնողների համար։ Ձեր հորդոր մաղթանքը նոր տարվա շնորհիվ է։ Պահավասիկ շուտով Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության մեծապարգև ավետիսով պիտի ծնձա ողջ աշխարհը, այդ իսկ առումով մեր սիրո և լուսաշող ապակայի ակնկալությամբ մեր Հայաստանն ենք դարձնում մեր սիրելի ժողովրդին օրհնությամբ ու սրտակինս բարեմաղթանքներով, և մաղթում, որպիսի Տերը զորավիկ լինի մեր ժողովրդին իր հայրական ամենասուրբ աչի ներքո, պահի, պահպանի իրենց ընտանիական ջերմ և խաղարար օջախները, նաև փառք և գոյություն ենք վերառաքում առբարձյան առբարին Աստված, և հայցում, որպիսի Տերը տարեմութի հետ միասին այն բոլոր փորձությունները, ձախորդությունները իջիկ դարձնի և նորոգված հավատով, նորոգված հույսով մուտ գործեն 2023 բրճական տարի։ Եվ ամանորի Գալստյամ և մեր Սուրբ Եկեղեցու ողանջների առաջին իսկ վարկյանով ազգովին մեր Անդրանիկ աղոթքը բարձրացնենք Հայաստան աշխարհի, Արցախ աշխարհի համար, հայոց բանակի զորացման համար, հայոց զինվորի բասկի ուժականության համար և ընդհանրապես Հայաստան աշխարհի սահմանների հաստատության համար։ Եվ մեր բարի մաղթանքը պետք է լիներ, որ բարիքներ պարգևող Տերը իր ամենասուրբ աչի ներքո պահի պահպանի լոռի աշխարհը, և մեր ցանկացած բնակչի համար թող լինի խաղաղության, նորանոր հաջողությունների, նվաճումների տարի։
բարիքներ պարգևող աստված մեր կյանքում ավելացնի սերը, ապագայի նկատմամբ վստահությունը եւ հավատը, լավատեսության ոգին եւ ապավինությունը առ աստված, եւ Սուրբ Ծննդյան սերը եւ խաղաղությունը թող բարի բովանդակ աշխարհը եւ համայն մարդկությանը։ Շնորհավոր Սուրբ Ծնունդ եւ բարի կաղանդ։